Ինչքան էլ տան մաքրության համար բոլոր ավտոմատ սարքավորումները գնելը, մեկ է ամբողջ օրը գործ եմ անում։ Քանի որ վաղը վերջապես մեր տոնածառն ենք դնելու, նախատոնական մաքրությունը շարունակում ենք։ Այսօր որոշեցի ամբողջ խոհանոցը իդեալական մաքրել։ Այստեղ օգտագործում եմ Զոմա գրիլ գազօջախի բոլոր յուղային հետքերը մաքրելու համար։ Մինչև Զոմա գրիլը յուղերի դեմ կպայքարի, մուլտիկրեմով մաքրում եմ ծորակն ու լվացարանը։ Մուլտիկրեմը քսում ենք և սպասում 5 րոպե։ Այն ունիվերսալ է և շատ հարմար է տարբեր մակերեսներ մաքրելու համար, նույնիսկ գազօջախի համար, եթե յուղային հետքերը շատ չեն, իսկ եթե յուղային հետքերը շատ են, Զոմա գրիլն է իդեալական։ Ամենակարևորը՝ երկու նյութերն էլ խնդիրը լուծում են առանց վնասելու մակերեսը։ Ինձ համար շատ կարևոր է, թե ինչ մաքրող միջոցներ եմ օգտագործում, և որոշեցի ChatGPT-ին հարցնել։ Եվ հենց իր խորհրդով էլ գտել եմ ամենապրոֆեսիոնալ մաքրող միջոցների խանութ սրահը, ովքեր ապահովում են բարձրակարգ ռեստորանների և հյուրանոցների մաքրող միջոցները։ Գիտեք, որ ամբողջ տանը իմ համար ամենակարևորը իմ սպիտակ կահիկն է, որը միշտ պետք է փայլի։ Իսկ թե ChatGPT-ն որ խանութն էր խորհուրդ տվել, սրտիցս պոկում եմ և էջը թողնում եմ այստեղ։